մարդկա, ելել է շալակն աշխարի, մարդկա աշխարն է շալակաց տամում, դու, որ սխալվել, սակայն չես ստել, կորցրել ես հաճախ, բայց նորից գտել, դու, որ սայթակել ու վայր ես ընկել, ընկել ես, սակայն երբեք չես ծնկել, այլ մագլցել ես կատարից կատար, ելել ես անվերջ, բարձրացել ես վեր, քո ահեղ դարից առնելով թևեր, ելել ես, որ ողջ աշխարը տեսնես, որ անօրինակ քո դարը տեսնես, բոլոր կերպերով դու նրան զգաս, շահածով խնդաս, կորուստը սկաս, ելել ես, իբրև նրա մունետիկ, որ նրա հեռում զգաս քեզ մոտիկ, որ ճշմարտության ափերը տեսնես, ձպտված սրտի խապելը տեսնես, որ չվախենաս, որ չվարանես, անարդարության դեմքը խարանես, ահա թե ինչու դու այսքան տարի, դու, որ հարազատ ծնունդն ես դարի, քայլում ես անդուլ, առաջ ընթանում, քայլում ես այնպես ծանր ու վիտխարի, ասես աշխարն ես շալակաց տամում, մարդ կա, աշխարն է շալակաց տամում, մարդ կա, ելել է շալակն աշխարի,